Գնահատել նախորդ վարչապետի աշխատանքը ու ժամանակ տալ նորին աշխատելու, այսպես է արձագանքում ՀՅԴ խմբակցության քարտուղար Աղբան Վարդանյանը վարչապետի պաշտոնից Հովիկ Աբրահամյանի հրաժարականին։ Ասում է, Աբրահամյանը պաշտոնավարեց երկրի համար բարձ շրջանում, նոր վարչապետի առջև նոր խնդիրներ են դրվում։ Այդ խնդիրները ձևակերպված են և նոր սահմանադրությամբ, և նախագահի պետավարի 12-ի ելույթով, և Դաշնակցություն Հանրապետական Նամակագործություն համաձայնագրով։ Մենք ինչ որ առումով հապաղեցինք սկսելու այդ նոր խնդիրների իրագործումը, նաև օբյեկտիվ պատճառներով ապրիլյան քարորյա պատերազմ, ամառային ցնցումային դեպքեր, և ես կարծում եմ, որ ժամանակն էր իսկապես փորձելու արմատական փոխշնորով, այդ թվում նաև կադրային, գնալ այդ խնդիրների լուծմանը։ Աղբան Վարդանյանը հուսով է, որ նոր վարչապետը կառավարության գործունեությանը նոր որակ կհաղորդի, աշխատանքն առավել արդյունավետ կդառնա։ Պարոն Կարեն Կարապետյանը մեր ճանաչողությամբ լավ կազմակերպիչ է, նորարարական մտածողությամբ երանդուն անձնավորություն, և վստահ եմ, որ ինքը կկարողանա այս կառավարությունը վերջնական ձևավորելուց հետո ավելի համախմբված և նոր մոտեցումներով դրված խնդիրները կատարելու առաջընթացությամբ աշխատել։ Վարչապետի փոփոխությունից հետո որքանով կփոփոխվի կառավարության կազմը, Աղբան Վարդանյանը դժվարացավ ասել, բայց հստակ է, դաշնակցական նախարարները շարունակելու են պաշտոնավարել առանց փոփոխության։ Խոսակցություններն էլ, թե այս փոփոխությունների արդյունքում ձևավորվելու է ազգային համաձայնության կառավարություն, ասած անժամանակ են։ Համաձայնության կառավարությունը կարող է ձևավորվել խորհրդարանական ընտրություններից հետո։ Մարիամ Բարսեղյան, Աշոտ Գաբրելյան, Երկիրն Այսօր։